Խուստուփի լեռնագագաթ։ Լեռնազանգվածը գտնվում է Սյունիքի մարզում, Կապան քաղաքից 9 կիլոմետր հարավ-արևմուտք։ Խուստուփի հարավարևելյան լանջից են սկիզբ առնում Ողջի գետի աջ՝ Գեղանուշ և Վաչագան վտակները, իսկ հարավարևմտյան լանջից՝ Ծավ գետի ձախ վտակ Շիշկերտը։ Լեռն ունի ալպյան մարգագետինների հարուստ բուսածածկույթ։ Հյուսիսարևելյան լանջերն անտառապատ են։ Կազմված է ստորին կավճի հրաբխածին և նստվածքային ապարներից՝ պորֆիրիտներ, մերգելներ, կրաքարեր։ Տիրապետում է սառնամանիքային հողմահարումը։ Լանջերը մասնատված են, կան քարափներ և քարանձավներ։ Լանդշաֆտը լեռնամարգագետնային է, հյուսիսարևելյան լանջերը՝ անտառապատ։ Լեռան ձյան հալոցքից առաջանում են հարյուրավոր աղբյուրներ ու գետակներ, որոնցից գոյանում է Վաչագան գետը։ Խուստուփը համարվում է սուրբ լեռ, իզուր չէ ժողովուրդը նրան տվել Ճգնավոր անունը։ Լեռան անվան ստուգաբանություններից մեկի համաձայն՝ նրա հիմքում ընկած է խուրիերեն խութու արմատը, որը նշանակում է աղոթք։ Դեռ հին ժամանակներից լեռը եղել է աղոթատեղի և ուխտագնացության վայր։ Խուստուփ կատարի լեռնաշղթայի երկարությունը մոտ 40 կիլոմետր է, Բարգուշատի լեռների հարավային ճյուղավորությունն է։ Խուստուփ լեռան բարձրությունը 3201 մետր է, իսկ տարիքը՝ 150 միլիոն։ Այն բնության հատուկ պահպանվող տարածք է և ընդգրկված է Զանգեզուր կենսոլորտային համալիրի կազմում գտնվող Խուստուփ արգելավայրի տարածքում։ Լեռնազանգվածը հարուստ է կենդանական և բուսական աշխարհով, բազմաթիվ տեսակներ գրանցված են Հայաստանի Հանրապետության Կարմիր գրքում։ Արշավների ընթացքում հնարավոր է տեսնել բեզոարյան այծերի խմբեր։ Կապանի երկրագիտական թանգարանում պահպանվել է 1919 թվականի լուսանկար, որտեղ կապանցիները տոնում են Վարդավառը։ Խուստուփի լանջին է գտնվում Գարեգին Նժդեհի պղնձաձույլ կիսանդրին։ Խուստուփ լեռը կապանցի արվեստագետների ոգեշնչման աղբյուրն է, ուստի այն արտացոլվել է նրանց ստեղծագործություններում։ Խուստուփ լեռը Հայաստանի ամենատպավորիչ, խորհրդավոր և սիրված լեռնագագաթներից է։ Խուստուփը հրաբխային և նստվածքային ապարներից կազմված լեռնազանգված է։ Լեռան գագաթային մասը, վերջին 100 մետրը ամբողջությամբ կտրուկ, ժայռոտ ու բեկորային է։ Հայաստանի լեռնագնացների և արշավականների շրջանում անցկացված հարցումների համաձայն՝ Խուստուփը բազմիցս ճանաչվել է Հայաստանի ամենագեղեցիկ և հմայիչ գագաթը։ Լեռան ստորոտին, Նավչա կոչվող հատվածում հիմնվում է վրանային ճամբար, որտեղից էլ սկսվում է հիմնական վերելքը։ Գագաթից բացվում է աննկարագրելի տեսարան դեպի Զանգեզուրի լեռնաշխարհ։